սպառողներն են ավելի ուշադիր, թե սպառողների իրավունքներն են ամենուրեք խախտվում վերջին ամիսներին, թե հասարակական և թե պետական տեսչական մարմնում, ահա զանգերն ավելացել են։ Ամեն օր եմ ստանում այդ զանգերը, ահա զանգերը։ 2018-ին սննդի անվտանգության տեսչական մարմինը ստացել է 3544 ահազանգ, 388 բողոք, այս տարվա 2 ամսվա ընթացքում 817 ահազանգ, 57 բողոք։ Հետևել, միշտ հետևել, ինչ են գնում որտեղից և պարտադիր կապնվել մեզ հետ 20-60-40 հեռով սահմանով։ Միայն սննդի տեսուչներով անհնար է վերահսկել շուկան գործակցության ու օգնության կոչ է անում տեսչական մարմնի ղեկավարը։ Սպառողների իրավունքներով մտահոգ կազմակերպությունները փաստում են, որ հանրությունն ավելի պահանջատեր է դարձել, քան պետական մարմինները, ահազանգերին միշտ պետք է հետևի արձագանքը։ Շաբաթական կտրվածքով մենք ստանում ենք ներառյալ շաբաթը և կիրակի մոտավորապես 80 և ավելի զանգ։ 80 զանգից 70-ում սպառողի իրավունքի խախտում է արձանագրվում։ Սպառողների իրավունքները հիմնականում խախտվում են ապրանքի վերադարձելիության, փոխանակման, ժամկետանց ապրանքների մատուցված ծառայությունների հետ կապված։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։